Դիանա Գրիգորյանի «Գոյամարդ» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, մեր կողմից սիրված դերասաններն էլ շարունակում են մարմնավորել մեզ արդեն հայտնի դրական ու բացասական կերպարները։ Հեռուստասերիալում լարված իրադարձությունների պակաս չկա, հեռուստադիտողներն ականատես են լինում ինչպես են կերպարները տանջվում, դավաճանում և իհարկե հանուն սիրո պայքարում։ Լեոն որոշեց համաձայնվել Ինայի հետ մի պայմանով, որ նրանք կգնան ու երջանիկ կլինեն, բայց Լեոն դեռ չգիտեր ինչ է սպասվում։ Իհարկե, Լեոն այս պահին մեղադրում է Ինային ու հասկանում, որ նրանք խաղ են խաղացել, չիմանալով, թե իրականում ինչ է կատարվում։ Հունանը միամիտ մարդ չէր ու հասկանում էր, որ Ինան ինչ-որ բան է անելու, որպեսզի տեսնի իր դստերը երջանիկ, բայց այդ երջանկությունը երկար չէր տևելու, քանի որ Հունանը թույլ չէր տալու, որպեսզի Լեան ու Լեոն միասին լինեն։ Չնայած Ռաֆը տարիներ առաջ մահացել է, բայց Հունանը չի հանգստանում ու Ռաֆի փոխարեն կարծեք թե պատրաստվում են պատասխան տալ հենց իր զավակները։ Հունանը կարողացավ խափանել այն, ինչ ծրագրել էր Իննան։ Բնականաբար Մանանը այս պահին հայտնվել է մակոնցների տանը ու ինչպես Ավոն էր ցանկանում, այդ տանը ականջներն է դարձել Սարգսյանների համար։ Նա լսեց, որ Լեոյի կյանքին վտանգ է սպառնում ու առաջին բանը, որ արեց, Դավիթին, Ավոյին զանգահարելն էր։ Դավիթը քնած էր, բայց հեռուստադիտողները մեղադրում են նրան, որ հղի քույրն այդքան զանգահարել էր ու չբարեհաճեց անգամ զանգահարել, տեսնել, թե ինչ խնդիր կա։ Դավիթ պապն իրեն վատ էր զգում, բնականաբար շտապօգնության միջոցով նրա վիճակը հնարավոր եղավ կայունացնել, բայց թե ինչ էր անակնկալ պատրաստել էր Լեոն ընտանիքի համար, կբացահայտվի մի փոքր ուշ։ Լեան զայրացած է, Հունանն Ինային մեղադրում է դավաճանության մեջ ու փորձում տանից դուրս հանել, բայց Ինան այլևս այն խեղճ կինը չէ, ով պայքարում էր իր ընտանիքի համար։ Նա հիմա դարձել է առյուծ, որպեսզի պաշտպանի ոչ միայն իրեն, այլ իր զավակներին Հունանի հարվածներից, որովհետև ինչպես երևում է, Հունանը կորցրել է ոչ միայն սիրելու հնարավորությունն ու զգացմունքը, այլ նաև իր երեխաներին երջանիկ տեսնելու հնարավորությունը, միայն թե հասնի այն ամենին, ինչ ցանկանում է իր սիրտը տեսնել Ռաֆին ու Ռաֆի երեխաներին կոտրված, նվաստացած, բայց դա երբեք տեղի չի ունենա, քանի որ Դավիթ պապը Ռաֆի երեխաներին դաստիարակել է այնպես, ինչպես կցանկանար տեսնել հենց Դավիթ պապը՝ վճռական, տղամարդկային։ Իհարկե, Լեոն դեռ վազում է իր սիրո հետևից, պայքարում հանուն սիրո, բայց միևնույն է, նա տղամարդ է և շատ շուտով ապացուցելու է Հունանին, որ նա իսկապես Ռաֆի որդին է։ Հետաքրքիր զարգացումները դեռ առջևում են։ Ինչպես հայտնի դարձավ, Մանանը պարզեց, որ հղի է ու Գրիշոյի հետ միացավ։ Նա վերադարձավ մակոնցների տուն։ Ինչպես պապին նշեց, նա չի ցանկանում, որ իր երեխան ծնվի ու ապրի առանց ծնողների, ինչպես ինքն է, որովհետև նա երազել է ծնողներ ունենալու համար, բայց այդպես էլ կյանքը նրան հնարավորություն չի տվել։ Մայրը մահացել է իր ծնունդից հետո, իսկ հայրը ընդամենը ամիսներ անց, ու նրանք մեծացել են ծեր պապի խնամքի ներքո։ Դե ինչ, մինչ կբացահայտվեն շատ հետաքրքիր գաղտնիքներ, որոնց մասին կխոսենք մի փոքր ուշ, անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին, որպեսզի բաց չթողնեք ամենահետաքրքիր նորություններն առաջինն իմանալու հնարավորությունը և իհարկե տեսանյութի մեկնաբանություններ բաժնում գրեք, թե ինչ եք կարծում սցենարիստն ինչպիսի որոշում կկայացնի Լեայի ու Լեոյի պարագայում, չէ՞ որ անկախ այն բանից ինչքան էլ նրանք պայքարեն իրենց սիրո համար, օրերից մի օր Լեոն իմանալու է ինչ է իրականում կատարվել իր հոր հետ, իսկ սա նշանակում է, որ Լեոն բացահայտելու է, որ այն աղջկա հայրը, ում նա սիրում է կյանքից շատ, սպանել է իր հարազատ հորը։ Եվ ինչպե՞ս է վարվելու Լեոն Լեայի հետ։ Արդյոք նա կկարողանա ներել Հունանին ու երջանիկ լինել Լեայի հետ։ Եթե նույնիսկ Լեոն ների ու հասկանա, ինչպես կվարվեն Դավիթ պապը, Դավիթը, ինչպես Մանանը կմնա այդ հարկի ներքո, երբ պարզի, որ իր հայրը մահացել է Հունանի ձեռքով, նա մեծացել է առանց հոր, ըստ սցենարի այն մարդու ձեռքով, ում
որդու հետ նա ամուսնացել է։ Շատ հետաքրքիր զարգացումներ են դեռ առջևում, բայց մինչ այդ դեռ նոր ու հետաքրքիր անակնկալներ են սպասվում հեռուստադիտողներին, այնպես որ բաց մի թողեք դիտեք հեռուստասերիալի հերթական սերիան ու չմոռանաք իհարկե կիսվեք ձեր կարծիքներով։